Հարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք մեր ուղիղ միացումը, դատարանի առաջ քիչ առաջ դատարանից Տիկին Պողոսյանը հակիրճ ներկայացրեց իրավիճակը, հիմա փորձենք այստեղ ավելի մանրամասն զրուցել։ Տիկին Պողոսյան, Ադրբեջանը Գորիս Կապան ճանապարհին անձնագրային հսկողություն է սահմանել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար, իսկ մեր դատարանը այսօր, ինչպես տեսանք, Գորիսի փոխքաղաքապետ Մենուա Հովսեփյանին կալանավորման որոշում տվեց։ Այսպես մի փոքր Ճիշտ ասած, դատարանից եւ ճիշտ ասած այսօր ընդհանրապես որևէ թեմայով խոսալու ոչ հնարավորություն կար, ոչ էլ որ ասում են հալու հավես, որտեղ կարծում եմ, որ մեր ժողովրդի ամբողջ գիտակից մասը երեք գիշերը չի քնել, տեսնելով թե ինչ է կատարվում, ու մենք հասկանում ենք, որ մեր մաս մենք կորցնում ենք մեր հողը, մեր երկիրը, մեր պետականությունը, մեր կամքից անկախ եւ տեղեկանում ենք այլ աղբյուրներից, այլ երկրներից, որ այդպիսի իրողություն կա։ Եվ այսօր մենք դատարան ենք գնացել մեկ այլ քրեական գործով, որը 15 թվականից շարունակվում է, որը վերաբերվում է նախկին բարձրաստիճան պաշտոնյայի կողմից մարդկանց ունեզրկելու միլիոնավոր, մի քանի միլիոն դոլար, մոտավորապես 5 միլիոն դոլարի կարգի վաշխառելու խարդախությամբ մի քանի մարդկանց տներին տիրանալու վերաբերյալ, որը 15 թվականից առ այսօր շրջապտույտի մեջ է, քանի որ այդ կոռուպցիայի դեմ վարչությունը դատախազության եկից եւ որոշ դատավորներ նույնիսկ հարկ չեն համարել անդրադառնալ տվյալ գործին, երևի թե մի քանի միլիոն դոլարը կոռուպցիայի մեջ չի մտնում։ Մենք ընդհանրապես արդեն գիտենք, որ ինչքան գումարի չափը շատ է, այնքան ավելի քիչ է դրա պատժամիջոցը կամ ընդհանրապես չկա։ Միայն փոքր գողություններին են անդրադառնում։ Եվ այսօր շնորհակալություն եմ ուզում հայտնել Վերաքննիչ դատարանի դատավոր Ալեքսանդր Ղազարյանին, որը վերջապես կայացրեց որոշում, չնայած արդեն 6 տարի անց չեմ կարող ասել, որ ամբողջովին ժամանակավրեպ է, միջանկյալ որոշում էր բեկանեց Էջմիածնի առաջինատյանի դատարանի անհասկանալի որոշումը, երբ դատավորը ընդհանրապես որևէ մեկին չէր լսել, ոչ բողոքաբերին, ոչ մեկին, այլ հապճեպ որոշում էր կայացրել, որով պաշտպանել էր նախկին պաշտոնյայի, նախկին քաղաքավիացիայի վարչության պետի շահերը, դրանից է որ մենք այսօր քաղաքավիացիա չունենք, ասեն շարունակական process էր։ Եվ չեմ կարող ասել բարձր տրամադրությամբ, որտեղ երեկվա ֆոնին բարձր տրամադրություն ունենալ, դա մենակ կարող է խոսամարդու անմեղսունակ լինելու կամ այլ ազգի պատկանելության մասին, բայց գոնե ինչ որտեղ սփոփվեցինք, որ ինչ որտեղ արդարադատություն իրականանում է։ Երբ որ մենք դատարանի դահլիճից դուրս եկանք, Արտուր դու էլ էինք, մենք իրար հետ էինք, տեսանք, որ կողքի դահլիճում Սևակ Համբարձումյանի նախագահությամբ ընթանում է Մենուա Հովսեփյանի Գորիսի փոխքաղաքապետի խափանման միջոցի փոփոխման հարցը, քանի որ վերջինս որոշ ժամանակ առաջ 30 միլիոն գրավով փոխվել էր խափանման միջոցը եւ դատախազության կոռուպցիայի դեմ պայքարի վարչությունը բնականաբար բողոքարկել էր։ Ես հիմա ուզում եմ մի բան հասկանալ։ Եթե եւ այդ դատական նիստը ինձ համար սյուրռեալիզմի գագաթնակետն էր, խնդրում եմ իրականում չքաղաքականացնել, որտեղ մեր այնտեղ գտնվել իրականում պատահական էր, բայց շատ ուրախ եմ, որտեղ երևի թե պատահականություններ չի լինում եւ իցավս ինձ ընդհանրապես որևէ լրատվամիջոց, որևէ իրավապաշտպան, ընդհանրապես որևէ մեկը գոյություն չուներ ներկա չէին, միգուցե դա բացատրվում է երեկվա մեր շոկային իրադարձություններով։ Եվ դատական process-ի ընթացքում տեղեկացանք, որ Մենուա Հովսեփյանը մեղադրում է պաշտոնական դիրքի չարաշահման մեջ, որով վնաս է պատճառել 3 միլիոն չգիտեմ ինչքան գումարի, պաշտպաններն ասեցին, էլ եմ ասում, քրեական գործի նյութերին ծանոթ չեմ եւ չեմ էլ պատրաստվում ծանոթանալ, որովհետեւ մարդը ունի պաշտպաններ եւ այստեղ քրեական գործի նյուանսների մասին չի խոսքը։ Խոսքը այլ բանի մասին է։ Այսօրվա դրությամբ երբերեք Գորիս Կապան ճանապարհը փաստորեն պարզվեց, որ այլևս մերը չի, մեր բեռները անցնելուց պետքա մաքսակետերով անցնեն, քանի որ ադրբեջանցիները մաքսակետեր են տեղավորել եւ անկլավներ են ստեղծվում, հա։ Այս պարագայում, այս ֆոնի վրա գլխատել ամբողջ Գորիս քաղաքը, գիտեմ, որ քաղաքապետը, եթե չեմ սխալվում, կալանավորված է, քաղաքապետի տեղակալին կալանավորել եւ խափանման միջոցը փոխել։ Ես հիմա ուզում եմ մի բան հասկանամ։ Նախ դատական process-ը ամբողջովին
ինքը իրականում եմ ասում Փարաջանովի կամ Սպիլբերգի կինոների սյուժեով էր գնում, ընդհանրապես ինքը վերացական դատական process էր, երբ որևէ հիմնավորում չբերվեց խափանման միջոցը գրավից կալանքի փոխարինելու վերաբերյալ, էզնեղ պայմաններում, երբ որ ասում են բյուջեում փող չկա, մեկ այլ կալանավոր պահելու համար հարկատուների միջոցները օգտագործել, եւ բացի դրանից պաշտպանները ներկայացրեցին պաշտոնական դիրքի չարաշահումը ինչու՞մ է դրսևորվել, այսինքն որոշակի սոցիալական աջակցություն է ցուցաբերվել Հադրութից, Շուրնուխից եւ այլ վայրերից տարհանված 13000 անձանց սոցիալական աջակցություն դա վառելիք է եղել, դա այլ սոցիալական աջակցություն է ցուցաբերվել, ես էլի եմ ասում, ես չեմ մտնում, եթե մարդը մեղավոր է, թող տանեն դատեն, բայց այսօրվա դրությամբ այն ինչ որ դատական նիստում հնչել է եւ իմ համար այնքան անհասկանալի է Շիրակի մարզում մենք վերջերս տեսանք եղելությունը, պարզվեց, որ Շիրակի մարզում թիմ ընտրություններին կաշառքը դա սոցիալական աջակցություն է, իսկ Սյունիքի մարզում սոցիալական աջակցությունը դիտարկվում է որպես պաշտոնական դիրքի չարաշահում։ Ես ուզում եմ հասկանամ, մեզ կարող են ինստրուկցիա տան եւ ասեն խտրական բաժանեն կաստաների, որ իմանանք թե որ կաստային ինչը թույլատրելի է, պատրիցիներին, մեզ պլիբեյներից եւ այլոց ինչը անթույլատրելի է, ինչի համար մարդկանց դատապարտում են։ Եվ ամենասարսափելին ինձ համար, երբ որ Մենուա Հովսեփյանի պաշտպանը ասեց, որ այդ 3 միլիոն առերևույթ վնասը, որ դեռ չի ապացուցվել, արդեն իսկ փոխհատուցվել է պաշտպանների կողմից, միևնույն է խափանման միջոցը փոխում են, քանի որ Մենուա Հովսեփյանը կարող ազդի վկաների, դա դեռ նորմալ էր։ Եվ այլ իրադարձությունների վրա դիցուկ Սևակ Համբարձումյանը միգուցե եւ կրկնվում եմ, որտեվ շոկի մեջ եմ, Մենուա Հովսեփյանը հարցեց, այ դու որ ազատության մեջ էիր երեք, ինչի թույլ տվեցիր, որ Գորիս կապանում դնել անցակետ։ Ես չեմ կարողանում հասկանամ։ Կարող է հենց դա էր պատճառը Ես չգիտեմ, երևի թե ես գտնում եմ, որ միգուցե Սևակ Հովսեփյանը մեծ հայրենասեր է եւ նեղվել է, որ Մենուա Հովսեփյանը չի պարկել այդ Գորիս կապան ճանապարհին եւ չի թողել, որ անցակետեր չտեղադրեն։ Ես ուզում եմ հասկանալ պետության պարտավորությունները, այդ պետություն հարցին էլ կան, արդյոք դրված է մի հոգու վրա եւ արդյոք դա տեղին հարց էր, որը հնչեցրեց դատավորը։ Եվ մյուս կողմից ուզում եմ հասկանամ, եթե Գորիսի փոխքաղաքապետը ունի նման լիազորություններ, որ կարող էր ինքը թույլ չտալ, որպեսզի այդ մաքսակետերը դրվեն, միգուցե դրա համար էլ մարդուն կալանավորում են, ազատությունից զրկում են, որպեսզի ինքը հետագայում որևէ ազդեցություն չունենա այդ մաքսակետերում գումարներ հավաքելու գործընթացին չընդվզեն մարդիկ։ Ինձ համար սա անհասկանալի է։ Երկրորդ հարցը, որը տվեց դատավորը, երբ որ Մենուա Հովսեփյանի պաշտպանը իր ելույթում նշեց, որ ինչքան աջակցություն է ցուցաբերվել տարհանված, պատերազմի պատճառով տարհանված անձանց եւ նույնիսկ նշեց, որ այսօր առավոտյան երեկվա չգիտեմ դրա անունը իրադարձություն դնեմ, թե ինչի շնորհիվ որ մաքսակետեր են դրել եւ գյուղեր կան, որոնք զրկված են, 4 գյուղ նշվեց, որոնք զրկված են էլեմենտար ցամաք հացից, բառացի ցիտում եմ, եւ բնականաբար այդ բնակիչները չկա քաղաքապետ, դիմել են փոխքաղաքապետին, որպեսզի հարցին որևէ լուծում տրվի, եւ դատական նիստից 10-15 րոպե առաջ այդ հարցին լուծում է տրվել, եւ որ դա բարձրաձայնվեց, Սևակ Համբարձումյան դատավորը ասեց հարց տվեց Ամբաստանյանին, Մենուա Հովսեփյանին, հարցից մենք պետություն ունենք, թե չէ, ես չեմ հասկանում, կարող է ինքը Համլետն է, դատական process-ն է Շեքսպիրի սցենարով էր, լինել կամ չլինել։ Այսինքն չգիտի Սևակ Համբարձումյանը պետություն ունենք, թե չունենք, բայց ես էդ էլ ասեմ, որ ինձ մոտ էլ արդեն հարցեր առաջանում, որ եթե պետությանն է վերաբերում, ես ուզում եմ իրավաբան նետից ցիտեմ, երեկվա 18 ժամ առաջ դրված, որ այսօր ադրբեջանական կողմը հայկական կողմին տեղեկացրել, որ այսօրվանից գիշերը 12-ից սկսած Գորիս Կապան ճանապարհի հատվածում կիրականացնի սահմանային եւ մաքսային հսկողության գործառույթ, ԱԽ քարտուղարի ելույթից։ Այսինքն երևի թե Սևակ Համբարձումյանն էլ է կարդացել ու փորձել է Մենուա Հովսեփյանից տեղեկանալ պետություն կա թե չկա։ Ես չեմ կարող այս հարցի պատասխանը տալ, բայց երևի թե չկա։ Եթե այլ պետությունից ենք տեղեկանում, որ Գորիս Կապան ճանապարհին
պետք է դրվի մաքսային անցակետեր։ Ես իրականում ուզում եմ հասկանամ, մենք այս կարգի մեր արժանապատվությունը ոտնահարած ժողովուրդ ենք դարձել, այստեղ հարցը Մենուա Հովսեփյանը չի, Գորիսի փոխքաղաքապետը չի, բայց այսօրվա դրությամբ երեկվա իրադարձությունների ֆոնին այդ նույն դատավորը ինքը արդյոք չի ընկալում, թե ինքը ինչ է անում։ Արդյոք Մենուա Հովսեփյանին ազատությունից զրկելով պետականամետ որոշում է կայացնում եւ Գորիսի Սյունիքի բնակչությանը աջակցություն է ցույց տալիս։ Չէ՞ որ ցանկացած որոշում դատական կայացվում է հանուն Հայաստանի Հանրապետության։ Ես չեմ կարծում, որ նման որոշումը լիազորություններից փաստացի զրկել ազատազրկելով փոխքաղաքապետին բխում է Հայաստանի Հանրապետության շահերից, քանի որ Սյունիքի մարզը դեռևս գտնվում է Հայաստանի Հանրապետությունում, այսինքն այսօրվա դրությամբ ժամը 15:10-ի դրությամբ, որտեղ մենք չգիտենք գիշերը այլ պետությունից ինչ կտեղեկանա, թե միգուցե այդ մարզն էլ եղել է ադրբեջանական տարածք եւ ընդհանրապես մենք պետք է լռելային դա ընդունենք եւ ողջունենք, որ մենք այդ տարածքները հետ ենք տալիս։ Ինձ համար անհասկանալի խտրական արդարադատություն է իրականացվում եւ ելի եմ ասում, եթե մի դեպքում մի քանի միլիոն յուրացրած չինովնիկին 5-6 տարի շարունակ իրավապահ համակարգը փեշերը փռելա եւ պահում է մինչեւ այսօր պարոն Ազարյանը դատական ակտ չկայացրեց, կողքի դահլիճում սյուրռեալիզմը տեղի ունենում։ Եվ իմ համար մի բան էլ է անհասկանալի, ճիշտն ասած սրան ես ուզում եի, որ մենք առանձին անդրադառնանք, եթե խոսքը գնում է կոռուպցիայի դեմ վարչության, կոռուպցիայի դեմ պայքարի վարչությանը, արդյոք կոռուպցիայի դեմ պայքարի վարչությունը չի տեսնում, մենք մեկ ամիս առաջ հոկտեմբերի 13-ին հաղորդում ենք տվել հանցագործության մասին, փորձաքննությունների ազգային բյուրոյի փորձագետ Արգիշտի Հակոբյանի վերաբերյալ, որը ակնհայտ կեղծ եւ բնականաբար, եթե մի բան կեղծվում է, ուրեմն այդտեղ գոյություն ունեն կոռուպցիոն ռիսկեր։ Կոռուպցիոն ռիսկը դա միայն կաշառքը չի, դա զանգն է, պատվերը, բարեկամ խավոր եւ այլ հարաբերություններ, ակտ կայացնելով կարող է քաղաքացուն 3 միլիոն դրամից ավել վնաս հասցնի, եթե մենք այդ առումով հաղորդում ենք տալիս գլխավոր դատախազություն, այսօր նոյեմբերի 11-ն է, մեկ ամիս անցել է, այդ հաղորդումը գնացել է Արաբկիրի դատախազություն եւ ոնց որ Բերմուդյան տրիուգոլ եռանկյունում ինքը կորել է, ներծծվել է, գոյություն չունի։ Այսինքն մի դեպքում 3 միլիոն վնասի համար մարդուն ազատազրկում են այսօր խափանման միջոցը, մյուս դեպքում այդ կոռուպցիայի դեմ պայքարի վարչությունը կույր է, կամ այդ գիտեք, որ ասում է չեմ տեսնում, չեմ լսում, չեմ անցալում։ Նման խտրական արդարադատություն է, այն էլ այսօր։ Այսօր, երբ որ մեր համար, մեր հայրենիքի համար ցանկացած մարդ, ով որ քիչ թե շատ տեղյակ է իր համայնքի հոգսերից, ով որ կկարողանա, այն որ ասում են մկան, չգիտեմ ինչն էլ է ջաղացին օգուտ տալիս, մի փոքր մեծ օգնություն ցուցաբերի։ Արդյոք այդ մարդկանց պետքա պատժել, թե սա մուռ հանել է, էլի եմ ասում, ինչի օրենքը չի գործում բոլորի համար հավասար սկզբունքներով։ Մենք հիմա հետևելու ենք, թե խափանման միջոցը գրավով ովքեր են ազատ արձակվելու մոտ օրերս, որովհետև գիտենք մարդիկ, որոնք պետքա ազատ արձակվեն։ Մենք պետքա տեսնենք, արդյոք այդ մարդիկ առավել պակաս վտանգավոր են հանրության համար, քան թե Գորիսի փոխքաղաքապետ Մենուա Հովսեփյանը, որի մեղքը դեռ ապացուցված չի, նախաքննությունը ավարտվել է, գործը դատարանում է գտնվում եւ ելի եմ ասում, այսօրվա ֆոնի վրա դա նշանակում է Գորիսը Սյունիքը գլխատել եւ չթողնել, որպեսի մարդիկ ի բարօրություն որոշ մարդկանց են թողնում, որպեսի իրենք իրենց գործը կգուցե շարունակեն։ Ես չգիտեմ, իրականում իմ համար սա անհասկանալի երևույթ է, ինչպես անհասկանալի է ընդդիմությունների գոյությունը, որոնք ամեն տարածք հանձնելուց հետո, ամեն ճանապարհ հանձնելուց հետո նոր են սկսում ցույցեր կազմակերպել եւ ընդհանրապես ընդդիմության ցույցերը, որոնք կազմակերպում են լոկ Հայաստանի Հանրապետության քաղաքամայր Երևանի փողոցներում, ոչ թե ենթադրելի տարածքներում, որտեղ արդեն մենք բոլորս գիտեինք, որ մենք
Եթե խոսանք Զանգեզուրում մեր ապրելու մասին, մեր գլխին պետք է իջնի մեր հարևան պետության բռունցքը։ Հա, այդ ելույթը մենք լսել ենք բոլորս, երբ որ Շուշիում սալյուտներ էին տալիս եւ Ստեփանակերտը ծվարած Շուշիի տակ մնացել էր զոհեր տալով այդ ամեն ինչը տեսնելով։ Դե հիմա էլ թող կամած մարդիկ ասում են Զանգեզուրը մերն է, մենք այնտեղ ապրում ենք։ Այդ գործընթացը կարծում եմ արդեն սկսվել է։ Եվ ես չեմ բացառում, որ իմ այս ելույթից հետո թվով 6-րդ քրեական գործը կարող է հարուցվի իմ վերաբերյալ։ Ասեմ, որ ոչ մի բանից բացարձակապես չեմ վախենում, որովհետև օրեր առաջ սա ուղղակի տեղեկացնեմ, որ ամեն հարցազրույցից հետո ինչ որ մի դեպք տեղի ունենում, օրեր առաջ վերջի հարցազրույցից առաջ, հա, երբ որ խոսում ենք այդ ֆրիկի դեպքերի եւ անօթևանների մասին, փորձել են իմ տուն մուտք գործել, հոսանքազրկել իմ բնակարանը եւ այլն, որի վերաբերյալ ես հաղորդում եմ ներկայացրել հանցագործության մասին, բայց այդ պարագայում իրավապահ համակարգը ինձ տեղեկացեցին, որ կամերաները չի աշխատել։ Հիմա ես չեմ կարողանում հասկանամ, մեր մոտ օրենքը գործելու է, թե չէ։ Մեր մոտ ընդհանրապես լինելու է մի օրենք հանուն Հայաստանի Հանրապետության։ Թող այդ դեպքում մեզ այսօր թռուցիկներ բաժանեն, որ մենք պետքա լռել այն, զիջենք մեր տները, որովհետև գիտեք ինչ է GPS-ով կարող է նայեն, մեկ էլ տեսնեն, որ Պռոշյանի վրա գտնվող այդ կառավարական դաչաները եւս մեր հողում չի գտնվում։ Տիկին Պողոսյան, բայց ամեն դեպքում ոչ տեղի է ունեցել երկրում սահմանազատում ու սահմանակցում եւ տեսնում ենք երեկոյան, հա, նախորդ օրը։ Բայց մենք չենք տեսնում, ինձ համար սա սարսափելի է լսել, որ ադրբեջանական կողմը հայկական կողմի տեղեկացրել է։ Կարող է վաղը էլի ինչ-որ մի բան, վաղը չէ, այսօր գիշերը մեկ էլ մի ուրիշ բանից տեղեկանա։ Սա ազգային անվտանգության խնդիր չի։ Գուցե մի Ես էլ չխոսամ էլի երևի։ Ես չգիտեմ էլ արդեն մենք ազգային անվտանգության մասին ընդհանրապես մտածում ենք։ Մենք մտածում ենք այս կարգի Գիտեք, իմ մոտ գիտես ինչ տպարս, նոր մեր հողերը շաբաշ են տալիս, սենց ջեբերից հանում ջոմարդություն են անում, էս էլ ձեզ, մենք այսօր բոլորս կարդացել ենք երևի համացանցում գյուղացու մասին, որը չի կարողացել գնա իր բնակավայրը եւ պետքա մոտավորապես 100 կիլոմետր շրջանցի գնա, նամանավանդ որ մյուս ճանապարհը դեռ պատրաստ չի, այսինքն ասած գրունտային ճանապարհ Գորիսից Ղափան գնալու համար մեզ պետք է ադրբեջանական կողմը տեղեկացնի, որ Մաքսակետ է դնում, դատավոր Սևակ Համբարձումյանն էլ ասի, բա որ դու ազատության մեջ էր ինչ թողեցի, որ Մաքսակետ դնեն, հետո սենց մտածի ասի Համլետի դնում, կա պետություն թե չկա պետություն։ Եթե դատավորը չգիտի պետություն կա թե չկա, հիմա դու ինձ ինչ ես ասում, եթե պետություն չկա, ուրեմն անվտանգություն էլ չկա ազգային։ Անթույլատրելի։ Տարիներ շարունակ մենք լսում ենք, որ Արցախը հանձնենք, հանգիստ կապրենք եւ տեսնում ենք մեր այսօրվա ապագայի հանգիստը։ Ես ասեմ, մենք ավելի հանգիստ կապրենք, եթե Սարյան փողոցը հանձնենք, Դեմիրճան փողոցը հանձնենք, ես ընդեղ եմ բնակվում, եթե մենք հանձնենք, երևի շատ հանգիստ կապրենք, որտեղ անդադ ընդեղ ոստիկանական կուտակումներ ա, հա, ներքին զորքերի կուտակումները, եւ որ հանձնենք ավելի հանգիստ կապրենք, էլ ոչ մի զորք չի գա այդտեղ կուտակվի։ Երևի Թուրքի Մայլան հանձնենք, որովհետև անուն եղել է Թուրքի Մայլա, այդ Ռասիա կինոթատրոնի հետևը, եթե հին երևանցիները կհիշեն, արդեն ինքը Թուրքի Մայլա է, GPS-ը կարող է նայ այդ մասն էլ դելիմիտացիա, սահմանազատենք այդ մի մասն էլ տանք, մենք շատ հանգիստ կապրենք եւ իմ համար անհասկանալի է այս ֆոնի վրա, երբ որ մենք երկիր ենք կորցնում, երկիրը դա օթում ասված բառ չի, հա, թեորետիկ բան չի, երբ որ մենք երկիր ենք կորցնում, բնականաբար երկրի որ մասը կորցնում ենք, իր բնակչության հետ ենք, չէ՞ կորցնում։ Հիմա մեզ ասում են, բայց մյուս կողմից պարզվում է, որ մեր այն պետությունը, որի գոյությունը կասկածի տակ ադրե Սևակ Համբարձումյանը, այդ պետությունը ասում է դիմակ դրեք, որ չհիվանդանաք։ Ես ուզում եմ հասկանամ, արդյոք պայմանագիր կա, որ մեզ որպես առողջ գլխաքանակ պետք է հանձնեն, դրա համար մենք պետք է դիմակ դնենք, առողջ լինենք, որ որպես առողջ մեզ հանձնեն։ Երևի հիվանդներին հանձնելը ձեռք չի տալիս, որևէ այլ պետություն չի ուզում հիվանդ ժողովուրդ ունենա։ Իմ համար շատ անհասկանալի բաները Ես ինձ շատ մեղավոր եմ զգում եւ կարծում եմ, որ այսօր ցանկացած բանականություն ունեցող հայ իրան մեղավոր է զգում, ուղղակի իրականում մենք այս լծակներից զուրկ ենք եւ որևէ ցույցերի, որոնք կատարվում է հետո, կատարվում է ուղղակի,
որևէ մասնակցություն չեմ էլ ուզում ունենալ, որովհետև այդ ցույցերը նրա համար որ չլինի, ընդհանրապես մեզ պետքա մի բան, եւ պետք է եղել մի բան, արդարադատություն, ուրիշ ոչինչ։ Եթե լիներ արդարադատություն, շատ մարդիկ այսօր կլինեին իրականում ճաղերի հետևում, ովքեր միլիարդներ են լափել, միլիարդներ են կուտակել, եւ այդ միլիարդներ կուտակած տները մենք ամեն օր անցնելուց տեսնում ենք, չգիտես ինչի, այդ դեպքում Սևակ Համբարձումյանները դատական ակտեր չեն կայացրել, դատախազության կոռուպցիայի դեմ պայքարի վարչությունը չի բերել այդ բանակի գեներալներին սեն շարել ասել, հələ մի հատ ասեք այդ փողերը ձեզ որտեղից, չի ասել, այդ կոռուպցիայի դեմ պայքարի վարչությունը թիրախային է գործում, հա, կոռուպցիայի դեմ պայքարի վարչություն քեզ ասում եմ, կա Հովհաննես Երիցյան, կա դատախազի շատ սիրելի Արգամ Հովսեփյան եւ նրա աշխատակիցները ազգային փորձաքննությունների ազգային բյուրոյին, որոնք հացբերողի մահվանից սկսած խառն են այդ բոլոր կոռուպցիոն հանցագործությունների մեջ։ Դու ունես դատախազություն Արաբկիրի, ուր ամեն ինչ կորում է։ Դու ունես բանակը լափած մարդիկ։ Այսինքն այսօր ինչն է Խաչիկ գյուղում կրակում են մենք պետքա լռենք, չէ՞։ Ես գտնում եմ, որ հանգիստ ապրելու համար ոչ թե Արցախն է պետք հանձնել, ասենք եթե Խաչիկ գյուղում կրակում են, Խաչիկ գյուղի գյուղապետին է պետք բերել, թող Սևակ Համբարձումյանը կալանավորի։ Մովսես գյուղում կլինի, այնտեղից բերենք թող կալանավորի, որ մենք հանգիստ ապրենք։ Այսինքն մենք ջայլամի պես այս գլուխներս մտցնենք մի փափուկ տեղ, ասենք որ ամեն ինչ լավ է, աուտոտրեյնինգով ու մեդիտացիայով զբաղվենք։ Չեմ կարծում, ես չեմ պատկերացնում, որ մեր ժողովուրդը արժանի է սրան։ Հայերի մասին է խոսքս, հայ ժողովրդի մասին է խոսքս, ոչ թե բնակչության։ Ուրիշ բան չունեմ ասելու Արտուր։ Իրականում խորը ցավ եմ ապրում, որ մենք այսօր ունենք նման խտրական արդարադատություն եւ նման քաղաքական հետապնդումներ։ Շնորհակալ եմ զրույցի համար։